Չորեքշաբթի շաբթի օրեր, ինչպես այսօր, ու էլի դեք դեկտեմբերի 7-ներ, այսօրվա նման, 28 տարի առաջ։ Կյանքն այդ օրվանից Հայաստանում եւ հատկապես Գյումրիում բաժանվեց երկու մասի՝ երկրաշարժից առաջ եւ հետո։ Ամեն ինչ փոխվեց։ Հայերն այսօրը երբեք չեն մոռանա, դեռ քանի սերունդ հիշելու եւ հուզվելու է տեսնելով այս սարսափազդու կադրերը։ Իսկ գյումրեցիները դեռ չեն էլ կարող մոռանալ, քանի որ երկրաշարժի հարվածից դեռ չեն սթափվել, դեռ հուշ չի դարձել, ոչ ցավն է ամուկվել, ոչ կյանքն է շտկվել, ավելին հույսն է հեռացել շատ օջախներից։ Կա տանիք ու պատեր, կա ծուխ ծխնելույզում, բայց տուն դեռ չկա։ Ավելի քան 3500 մարդ 28 տարի անց դեռ անութևան է երկրաշարժի հետևանքով։ Ինչպես աղետյալ էինք, այդպես էլ ապրում ենք, այդ տնակներում մեռնում ենք, մի թեսապետություն է։ Դոմիկախ պագի բայեմ, նի վարելիք, նի ուդելիք, ոտակի ժիլով։ Որ կողմից Ուկրաինուհի, որ կողմից ռուս, ամուսինը հայեր, երեխաներն էլ հայ են, քանի որ չեն հեռացել անգամ երկրաշարժից հետո, ասելով թե ում հետ են խոսելու հայերեն, ահա եւ մնացել են տնակում իրենց ինտերնացիոնալ հայրենասեր տանջված ընտանիքով խոսում են հայերեն։ Ավելի լավ է ճիշտ որ բդեստից էր տամ սրազու։ Այստեղ երկրաշարժից առաջ մի գեղեցիկայի գիեր։ Հիմա Ֆանտան թաղամասը Գյումրու գետո են անվանում։ Այստեղ գոյատևում են աղքատները, այստեղ Գյումրու կյանքի հատակն է։ Ու դրա հարևանությամբ ապրում են ընտանիքներ, մեծանում են երեխաներ։ Երբեմն նրանք լավատես են, բայց ավելի հաճախ անհայտ է նրանց ապագան։ Ես Շուշանիկ եմ անունն, 32 տարեկան։ Երկու երեխաներ էլի երեխա եք սպասում։ Այո։ Ну а исто ми киме черт երեխայի համար տեղ կա ոնց է տեղավորվում կտեղավորվենք էլի մի քիչ կտեղավորվենք սրդերս լենեղնի թե չէ տունը միշտ էլ փոքր է հարմարություն չկա պեշկ է ծմեր է ցուրտ է էդե լավ բան չկա լենականի մեջ լավ բան չկա եթե մարդն աշխատանք չունի նա ձեր երեխաներն են հա լավ բանը մեր երեխաներն են, մենք մեզ եթե հույսերս կորցնենք, էլ ապրելու իմաստ չունի։ Մնացել է մենակ հույսերս, հույսերով կապրենք։ Դա Աստված ինչ որ մե բան, մե մեզի համար կփոխվի։ Կորցող քանը։ Քամի է, ինչ են եմ։ Ծուխ կհանե, քամի է։ Դուրը բացել է հենի։ Էս է, Դոմիկի պայմանը, էս է։ Մենք լավ բանի չենք սպասե։ Մեզ քաղաքապետարն է, կյանքում աղքատին չի օգնի։ Կյանքում մենակ կռնա խոսան, ամեն մարդուն ատորն է պետք, ես չեմ վախենա, հեչ մարդուն, հիմի որ եթե իրանց ատորը պետք է, կխնդրեն որ իրանց ընդրենք, սարերն է խոսք կուտան, բայց որ եթե իրանք կնստին է դատորի վրա, կպնդան այդ ատորը իրանց տագը, դու ես, կուզի աղկա, հելը մտի քաղաքապետարան ու կսա կուզի միադմ Բալասանյանի մոտ, պես ախրանիկները շներով կվրընտեն, հնարեղնի ծեծեն դուս կթավլեն։ Շատերն են երազում տանիք ունենալ վերջապես, ապրել տան մեջ քարե շենքում, բայց ոչ այն տարբերակով, որ բախտ է վիճակվել Գիգին Ժենյային։ Տանիք նրան տվել են, բայց այդ տուն ոչ։ Նա ապրում է տանիքում, բառույս բուն իմաստով, բայց ունի օրինական փաստաթղթեր եւ համված է բնակարանային հերթից։ Համարում են, որ նա արդեն ապահովված է։ Օնական հատկացրել։ Մստացել են, որ կտան ուրիշ բնակարան։ Հենց մի անի խոստանանք, ոչ է գրանցինք, ոչ է ինյորդ համարն է կեղի, դուս են անեք ինյորդ համարը, դուս է խնդրստան ժենյա։ Քանի տարի կանեք։ Ես արդեն 68 կյանը։ Գյումրին շարունակում է փլուզվել, այսօր էլ այս շենքերից բեկորներ են պոկվում ու ամեն օր թափվում գետնին։ Որպես խոսում վկա ու չավարտվող հիշողություն սրանք բաց վերքերի խոցերի նման պահպանվել են ու հայտնի չէ երբ են ջնջվելու Գյումրու պատմությունից ու նորատանջված քաղաքացիների հիշողությունից։ Սա Հանցմանի թաղամասն է, ամերիկացի բարերարի աջակցությամբ կառուցված։ Տները հարմարավետ են ու ապահով, բայց քանի դեռ կաթեկուզ մեկ այսպիսի շենք այս գեղեցիկ թաղամասի հարևանությամբ Գյումրին դեռ աղետյալ է, դեռ լքված է ու անտեսված։ Իսկ այսպիսի շենքեր Գյումրիում բազմաթիվ են, հենց քաղաքի կենտրոնում։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայն, Գյումրի։